Ce o ai încă? O altă havatață cu încă? Nu știu ce o au oară. Duc, duc. Nu știu ce o au. Ne-am încurs un încă, ieri cu amisca. Pe ce nu știu o va prende? Pe că ai la camuța în hetez? Bahte. Ești ai la camuțul. Dajă nu la camuțul în pălpi. Որ դուք եկաք Երևան, դուք ապրում եք Ռուսաստանում, ինչպես նորոն որոշեց գա Ծառայի հայկական բանակում, հայոց բանակում, այ մի փոքր կպատմեք այդ մասին։ Գիտեք ինչ, մենք Ռուսաստանում աշխատում էինք, երեխեք ընդդեմ դպրոց, հետո մենք որոշեցինք գանք Հայաստան, ու նորոն ասեց ման, որ իմ կարիերաս մի քիչ բարձր գնա, ես պիտի Հայաստանում ելնեմ, խի ռուսների համար ինչ-որ մի բան անեմ, ես ուզում եմ մեր Հայաստանում այդքան բան անեմ, ու տենց եկավ ստեղ բանակ, ու գնաց, ասեց, չէ, ես եթե ավելի բարձր գնամ, ինձ անպայման ես պիտի ունենամ ծառայեմ իմ բանակում, որ ես հետո ինչ-որ բան, ինչ-որ մի բանի հասնեմ, ինչ-որ մի բանի հասնելու համար իրան անպայման պետք էր, որ այդ համվայենի բիլետներ իրան պետք, համ ասեց, մամ, պիտի ծառայեմ անպայման բանակում, որ չասեն, բա չի ծառայել կամ ինչ-որ մի բան։ Դրա համար մենք Ռուսաստանից եկանք ստեղ, նորոն բանակ գնաց, միշտ պրոբլեմներ ուներ աչքերի, միշտ բանակ չգնաց, 3 տարի ազատվեց, ու տենց էլ ինչ ասեմ… Ըստ ձեզ, ինչը դրդեց նորին Ռուսաստանի լավ, բարեկեցիկ կյանքը փոխել հայոց հողում, հայոց սահմանում ծառայելու հայ… Երևի թե հայրենասերը, ես իմ սիրում ա իրա քաղաքը, իրա ապանը, իրա երկիրը, մեր Հայաստանը, ես իմ… Մի գուցե լուսանկարներում դա երևում ա ղափանի բնության մեջ։ Անպայման, ինքը շատ ա սիրում իր ղափանը, մեր… ինչ իմանամ, իրա այդ արվեստը, իրա այդ ամեն ինչ ինքը շատ էր սիրում, կյանքը սիրում էր ինքը, ինքը դաժե գիտեք ոնց, բեմում էր, իրա համար բեմը քիչ էր, ինքը դա պարում էր, բայց ոնց որ բեմը իրան քիչ էր, ինքը սենց ուզում էր թրչեր, թրչեր, թե ուր էր գնում, չգիտես, ու նույն էլ կյանքը։ Ինչ էիք ուզում պատմել Նորոյի մասին, ինչպիսի տղայր նա Նորոն, որպես երեխա, որպես պարող, որպես պատանի, դպրոցում իրան ինչպես են վերաբերվում, իր երկու խոսքով կպատմեք Նորոյի մասին։ Գիտեք ինչ, ես կասեի, որ Նորոն ճիշտ է վարվել, որովհետև Նորոն սիրում էր ամեն տեղ լինել առաջինը, ինքը դաժե դպրոցում էր առաջին էր, պարում առաջին էր, ստեղ ինքը առաջինը գնաց, ու ես իրոք ես շնորակալություն եմ ասում Էրիկ Քոչարյանին, դա մեր դաստիրակություն էր առաջինը, ու Էրիկ Քոչարյանը դա իրա վերջի պարն էր, դա երևի ինձ թվում ա, թե ինչ իմանամ, տենց էլ պիտի աներ մեր Նորոն, և ինքը իրա եղբոր ասեց, որ Միշ ջան, ես գնում եմ պատերազմ, ես անում եմ բոլորիդ համար, որ դուք տեղ բոլորդ լավ ապրեք, ինչ ասեմ։ Ինչպիսին էր Նորոն։ Նորոն էության տարիների, ինքան էր փոփոխ վեր դարին։ Ինքը պահանջկոտ երեխա է եղել, ինքը սիրում է լավ ուտել, լավ հագնել, առաջա դպրոցում առաջադիմում էր ամեն ինչով, այդ պարով, ոնց որ իրան ես ասում է, Նորո ջան, պարը քո համար չի, դու տղա ես, մամ չէ, ես պիտի գնամ պարով, ես դա, չգիտեմ իրա պապան ասում էր, Նորո, պարա էլի, դո ուր գնում էր հեռախոսը զանգում էր, ինքը պարով էր գնում, դուրը ծեցում էին, ինքը պարով էր գնում, ամուսինս դաժե մոտիկացավ Էրիկ Քոչարյանին, ասում է, Էրիկ, ես ինչ ա, Նորոն ուր գնում ա պարելու, ասում է, տենց էլ պետք ա, էլի, տենց էլ պետք ա, ու չգիտեմ, այդ երեխայի մեջ այդ ոնց որ իրա երակներով հոսում էր այդ պարը։ Էրիկ Քոչարյան իրա պարուսուցն էր։ Այո, այո, իրա պարուսուցն էր, ու իրոք շնորհակալություն իրան, սա պարի ամեն օր իմ կողքին, իմ ընտանիքի մոտ էին, չգիտեմ, ոնց ասեմ, շնորհակալություն Հրաչ Ջաբրայելյանին, իրոք ինքը
ամեն վարկյան մեր ընտանիքի մոտ է, ամեն վարկյան։ Ինչ ասեմ, այդքան։ Որպես մայր, ասենք, ինչքան, չեմ կարող ասել, ինչքանով է հեշտ այս ամեն ինչը մարսել, բայց որպես մայր, որպես փոփանք, ինչ հիշողություններ նա թողեց ձեր մոտ։ Գիտեք ինչ, նա 20 տարեկան էր ընդամենը, բայց նրան այնքան պատմելու բան, իր ամեն մի օրը մեզ համար ինքը ոնց որ հեքիաթային էր իր այդ ամեն ինչը։ Ամեն մի օրը իր հեքիաթային, այնքան բան կա պատմելու, որ ես չգիտեմ, բայց ես հպարտ եմ, որ տենց տղա ունեմ ու ոնց ասեմ, կա, նորոն կա, ես գիտեմ, բոլորի համար։ Եվ մեր ղափանում բոլորը ցավում են, փոքրից բռնած, մեծից դուրս եկած, դաժե իրակ մտնում են մեր տուն, ես եմ իրաց ոնց որ հույս տալիս, ասում եմ նորոն կա, դուք բացի երեսով, դուք իրոք էլի, սա արցունքոտո մտնում է մեր տուն, ես ասում եմ ձգվեք, նորոն կա, դավայ պատմեք նորոյի մասին, եւ իրակ սկսում եմ պատմել։ Ու իրակ ինձ ասում են, Նունե ջան, մենք չենք պատկերացնում, որ դու տենց ուժեղ մայր ես, ինչ անենք, չգիտեմ, բոլոր մայրերին ցանկանում եմ ուժ, ինչ ասեմ, ու մեր երեխաներին հաղթանակ, ուժ, ինչ ասեմ, չգիտեմ, բար չեմ գտնում ասեմ, համբերություն բոլորին։ Կպատմեք Նորոյի չարաճճիություններից մանուկ հասակում, ինչեր է արել, որ ասենք ձեզ միևնույն ժամանակ եւ բարկացրել է եւ հպարտություն եք զգացել, որ ունեք նման, ասենք փոքր տարիքում Նորոն ինչերի էր պատրաստ։ Գիտեք ինչ, ինքը սիրում էր ամեն ինչ իմանալ, որ ինչ որ մի բան չէր իմանում, դաժե մենք Ռուսաստան ենք ապրել էլի, բաներ ձեռը սենց բարձացնում էր, որ չէր իմանում այդ հարցի պատասխանը, դասատուն ասում է, Նորո ջան, բա դու չէիր իմանում այդ հարցի պատասխանը, ասում է, ես չէի իմանում, ձեռս բարձացրել եմ, որ դուք ասեք ես իմանամ, տենց էր, ես չգիտեմ, դասատուն ասում է, բայց գիտեք ոնց, Նորոն ընդունական, Նորոն ամեն ինչով անո, բայց այդ հարցի պատասխանը ինք չի իմացել, ասցի ոչինչ, դուք իրան հարց տվեք, ինքը տեսեք ոնց է պատասխանելու, եւ իրոք ինքը հարցը տալիս էր, Նորոն պատասխանում էր այդ հարցիս, նու, ոնց կարողանում էր այդ հարցիս շուրջ ինքը այնքան որ պատասխանում էր էլի։ Նորոն ընկերուհի չի ունեցել, սիրած աղջիկ չի ունեցել։ Ոչ, իրան սաղ սիրում էին, չգիտեմ ոնց ասեմ, սաղ իրան ընկերներին էին մեր ղափանում, դաժե ես ուսանողներից էլ եմ շատ-շատ շնորհակալություն եմ հայտնում իրաց, որ մեր Նորոն, գիտեք ոնց, Երևանից այնքան ուսանողներ են եկել, որ Նորոյին մոտ ընեն այդ օրը, չգիտեմ, սաղի, բոլորից ես շնորհակալություն եմ հայտնում, ինչ ասեմ։ Իրոք անիմաս չլինի Նորայրի այդ քայլը, ինքը գիտակցաբար է գնացել։ Գիտակցաբար, ինքը զանգեց իր եղբորը Միշային ու ասեց, Միշ ջան, ես գնում եմ պատերազմ, ոչ մեկին չասես, մամային, պապային չասես, ես գնում եմ մեր ազգի, մեր քույրերի, ձեր բոլորի համար եմ գնում, տենց ասեց ու ասեց, Միշ, ես դաժե ասեց, ես իմ գլուխս էլ կտամ։ Այդ բառը, ես չգիտեմ, այդ որտեղից այդ բառը ինքը ճարավ ասես, չգիտեմ, այդ բառը ասեց ու մորքուր ուզում էր վերցնել հեռախոսով խոսար, ոնց որ մորքուրը ասեց, Նորան ասեց, միշտ ուր խոսամ, ասեց, վրազ է Նորոն, բայց ինքը չխոսաց, ոչ ինձ հետ, ոչ Նորայի հետ, վերջի խոսելու այդ զանգը եղա Միշայի հետ, իր եղբոր հետ։ Ես ամսի 1-ին եմ ես խոսացել, Միշան ամսի 2-ին ա խոսացել, ես ասցի աշխատանքի եմ գնում, խոսամ, դե առավոտ էր, չեմ խոսացել, հենց ինչ իմանամ, երևի թե խոսայի, ինչ-որ բառ կասեր, ինչ-որ բան կասեր, ինչ իմանամ։ Զանգում էր, ասում էր, պապ, ես եմ քեզ պահելու, արխային մնա, արխային ամեն ինչը լավ այլնելու, հեսա գալու եմ, Երևան վարձով տուն կվերցնենք, բոլորով կաշխատենք, լավ այլնելու։ Սովորում էր, չէ՞, սովորում էր, առաջի կուրս էր, պիտի գար ու սովորեր, ու տենց,
հայրը հիվանդ է։ Հայրը երկրորդ կարգի հաշվանդամա։ Իտիվա պատերազմում կնաց։ Ինչ ասեմ։ Դուք հիվանդանոցից նոր եք դուրս գրվել։ Այո, նոր եմ դուրս գրվել, վիրահատել եմ ոտքս, կուրցքս, մուրացանում, Հակոբյան Արմանը շատ-շատ բարեհամբույր բժիշկ էր, քույրերը, նարկոզի բժիշկը շատ բարեհամբույր, շատ շնորհակալ եմ ես ազնագազմից, հայ-ամերիկյան Անի Խաչիկովնան, հա, երևի թե, հա, շատ բարեհամբույր բոլորը, ամեն ինչ արեցին։ Ինչի կարիք ունեք այսօր դուք։ Ոչ մի բանի։ Ջերմության, ուշադրության։ Պետք է այնպես անեք, որ դուք ոչ մեկը չզգաք նորայրի բացակայությունը։ Ուղղակի դուք հպարտ մայրիկ չեք ասում, որ կարիք ունեք, իսկ մենք հետաքրքրվել ենք, իմացել ենք, որ ձեր ամուսինը հաշմանդամ է, դուք անառողջ եք, ձեր մյուս տղան նշան աշխատանք չունի, այսօր բավականին մեծ խնդիրների առաջ է ընտանիքը կանգնած։ Ես կարծում եմ, որ մեր յուրաքանչյուրը պարտքն է լինել յուրաքանչյուր զոհված տղայի ընտանիքի կողքին։ Այսօր ոչ մի ընտանիք, ոչ մի բանի կարիք չպետք ազգա։ Ճիշտ է, դա մեր հերոս տղաները, ես չգիտեմ, իրոք մալադեց իրանց 18 տարեկանից այդ 20 տարեկան տղաները ինչեր են արել, եւ իրոք ես խոնարհվում եմ, իրոք եմ ասում, ես ծնող եմ, բայց խոնարհվում եմ մեր 18-20 տարեկան տղաներին, ովքեր պոստում են, ովքեր դաժեն դեռ մստած կոմպյուտերի առաջ կամ ինչ-որ մի բան, սաղին խոնարհվում եմ, իրոք մալադեց իրաց ապրեն։ Ես չգիտեմ, կազմակերպություններ են գալիս, թե ֆինանսական, թե նենց, հա, օգնության գալիս են, զանգում են, դաժե մեր Ռուսաստանի բաներից են գալիս ու ասում են, պատահելա դաժե գիտեք ոնց, բերել են 10,000 ռուբլի, ասել են Ռուսաստանից են ուղարկել, մենք որստեղ աշխատում ենք, այդ մեր երեխաների շնորհիվ ենք աշխատում, գիտեք, այս բանը հիմա ֆինանսականի մոմենտը չի, բայց որ դեղից ուղարկել են ուշադրությունը, դա ես չգիտեմ, մեծ-մեծ բան արժե, ես չգիտեմ, ոնց ասեմ, չէ, աջակցություններ կան, չեմ կարող ասեմ, որ չկան։ Դա ամենակիչ բանն է, որ կարող ենք այսօր անել ձեր համար, որովհետև ցանկացած որդեգործման ձեզ հասկանում է աշխարհ ամենածանր բանը, ինչքան էլ համակերպվեք, որ հերոսա նորայրը, ոնց որ մենք ենք հպարտանում, բայց ձեր հոգու խորքում այդ կարոտը ոչ մի բան չի լցնի։ Այո, ոչ, շնորհակալ եմ։ Գոնե մեր ուշադրությունը այդ կարոտը լցնի, որ ամեն դեպքում, երբ որ ուշադրությունը լինում, հպարտությունը ավելի բարձր է լինում, որ հայզուր չգնաց իմ տղեն, հայս ազգի համար։ Գիտեք, իրոք ես շնորհակալություն եմ հայտնում ձեզնից, որ դուք մեզ, մենք ենք ձեզ շնորհակալ, գիտեք, դուք Միշայի բանով գտաք, Ալիկի բանով մեզ գտաք, ու դուք եկաք, դուք կարող եք, չգաք, կամ ինչ-որ մի բան, Միշան ասեց, մամ, տիկի մանուշակը պիտի գա, իրոք ես էլի նաև ես կարայի վաղը գնայի, ասեց, մամ, չէ, տիկի մանուշակը գալիս է, ու ես իրոք շնորհակալություն ձեզնից, բոլորից։ Նորայրը առաջինն է այդ զոհված հերոս տղաներից, որի ընտանիքի հետ ծանոթանում եմ, ու Աստծո օգնությամբ ես կարծում եմ, որ պետք է 100-ի ծնողների հետ ծանոթանամ, որովհետև ամեն բարի լույս, երբ որ ասում եմ բարի լույս, այդ տղաների շնորհիվ է, կարծում եմ յուրաքանչյուր հայ այդպես է մտածում։ Ես մեկ-մեկ ասում եմ, ես վատ երազ էր, բայց այդ վատ երազի արդյունքը այն է, որ մեր հայ ազգը ամենուր բարի լույս է ասում։ Եթե այդ տղաները այդքան քաջարի չլինեին, հետ են գնում 25 տարի ժամանակ, բոլորը գիտեին, ուր են գնում, բոլորը գիտեին, գնում էին մեռնելու, հայրենիքը պաշտպանելու, բայց այս մարդկանց երեխը ուղղակի գնացել էին բանակ։ Իրոք, երբ որ բոլորի Facebook-յան էջերը նայում ենք, հա, գրած է, մնաց 2 ամիս, մնաց 3 ամիս, այդ երեխը հաշվում են, որ պետք է գային տուն, ու իրանք անելիքներ ունեն տան, իրանց կիսատ թողած երազանքներին, նպատակներ իրականացում, ու ես
Ուղղակի կոչ եմ անում, որ բոլոր երիտասարդներ, այդ երեխաների երազանքները, որոնք մեր համար չկարողացան իրականացնել, պարտավոր են իրականացնել, ու դրանցից առաջինը պետք է լինի Նորայրի եղբայրը Միշան։ Միշան պետք է անի ամեն բան, որ բոլորին ապացուցի, որ Նորոն անի մաշ չի գնացել, իմաստ կա իր այդ քայլի մեջ, հայը պետք է ապրի։ Իսկ ձեզ չգիտեմ, շնորհակալություն ամենակիչ բանն է, որ կարող եմ ասել, որ նույնիսկ մտածում ես, որ կարար պարող տղեն, նստեր տանկում, ինչ էլ վերջ գնար, որովհետև արվեստի մեջի տղաները մի տեսակ ավելի փխրուն են լինում, բայց երբ որ Նորայրը ապացուցեց, որ ոչ, արվեստի մեջ տղաներն էլ են խիզախ ու առնական, ինքը իրա քայլը արեցանում ես, շնորհակալություն ձեզ։ Աստված ձերուժը կրկնապատկի, ձեզ առողջ պահի։ Իսկ մենք երբեք չամաչեք, դուք պետք է կարիք չունենաք ոչ մի բան։ Պետք է բարձրաձայնեք, պետք է բարձրաձայնեք, յուրաքանչյուր հայի սպարտքն է լինել այն ընտանիքի, այն որդեգորոս մոր կողքին, ով այսօր իրա որդուցավը պետք է մեզանը մխթալ։ Ճիշտ է։ Ձեր տղային էլ բարի ծառայություն, բարի վերածություն։ Բոլորս ծառային կհավատակ, այդ 100 տղաները կարծես իմ ընտանիքից դուրս եկած լինեին։ Ես ամեն գիշեր իրանց ասում բարի գիշեր, ամեն առավոտ ասում բարի ջուր։ Իսկ Նորայրը այդ տղաների մեջի ժպտացող տղան է, ու ես իր անունը դրել եմ ժպիտով տղան, ու բոլորը գիտեն, այդ կարդում են ժպիտով տղան է ինքը, ու Աստված տա, որ այդ իր ժպիտը սենց տարածվի ազգիս համար, ազգիս նաև ժպտալու առիթներ ունենա, ոչ մեկի մոր աչքից արդյունք չթափի։ Այ ինչպես մեր զինվորները սահմանում ասում են, որ այդ ադրբեջանցիներն են մոր երեխեք, այդ թուրքի երեխեն տես բան չի կարա ասել, էլի հայ երեխեն կարա ասել, որ իրանք չեն էլ ուզում ադրբեջանցին, նոր ասում են, չէ ադրբեջանցին այսքան զոհատվել, ինչ չի հետաքրում իրանց զոհերը, իմ համար են մեր մի զինվորներ շատ ա, շատ ա, մեր մի զինվոր կորցնեն են արդեն շատ ա, մենք պետք ասենք կանգնենք մայրերով, քույրերով, բոլորով, մեր զինվորը շատ թարգարժան էր համար։ Ճիշտ է։ Ամսիկի հետո Ռուսաստանից եկա, զանգեց իր տատիկին, Ժենիկ տատիկին, տատի ջան, գիտես ինչ եմ ուզում, կարտոշկա եմ ժարի տարած ուզում, մեկ էլ ասեց, բա ժարի տարած կարտոշկան ինչ է, որ ստեղից ուղարկե, մորքուրը, գայան մորքուրը, նորետա մորքուրը, վերին տոքյաբաբից սկսած, տո ժանգյալով հացից, տո չգիտեմ, ամեն ինչով, նու երկու սունկա լցած, ամեն ինչ ուղարկեցին, պատկերացրեք ու սենց զանգում, ասում է գայան մորքուր, խնդրում եմ էլի, ասում է մի բան խնդրեմ, ասում է ասա, ասում է ինչ հա քիչ բան եք դնում, չի ասում է ինքան շատ բան եք դրել, բայց խնդրում եմ մենակ մի տորտ ուղարկեք էլի, ասում է տորտ, ասում է հա տորտ եմ ուզում էլի, չուտելու համար է, գոնե Facebook գցեմ, ասում եմ նկարվեմ, ու Facebook գցեմ, պատկերացնում եք, ու մենակ այդ տորթի համար, տատիկը է, որ ասում եմ մեր բարբարով էլ 3000 դրամ տվավ այդ տորթին, որ այդ տորթը սենց, տորթը գնա տենց հասնի Ղարաբաղ, պատկերացնում եք, հա, որ գնա Նորոն ինչա այդ տորթը ուզեց, որ Facebook-ցի ու տատիկը մորքուրները ամեն ինչ արեցին։ Ես ասում եմ Նորո ջան, ես բան չեմ դրել։ Մամ, ոչինչ, տատին ու մորքուրները դրել են, դու բան չդնես։ Միշտ ասում եմ, մամ, լավ, դու բան չդնես։ Ասում եմ Նորո խի, մամ, լավ է, պետք չի դու դնես, իրաք թող դնեն։ Եվ մորքուրների, որ ասում եմ Նորոյի բերանից մի բան դուրս էր գալիս, մորքուրները, տատիկը ամեն ինչ անում էին։ Առավոտը տատին վեր էր կենում, զանգում էր։ Նորով ոնց ես, ինչ ես, հետո ինքը իրա հացը ուտում կամ իրա գործին անցնում, հա, իրա պահած երեխան։ Ջաննա, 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 իրեք է Ջաննա ասում, տատիկ ես քեզ։ Ինչպիսին էր Նորոն ձեր համար։ Սարայք չի եթե այսպես հատ տատիկ, ինչի են ասում երեխաները խուսափում, առավոտից իրեք ունքով մեջ եմ ես։ Ասի Աստված տա բոլորը այդպես լինեն, ասում է տատիկ, աղբյուրս տղան էլ ծառայում, թոռնիկը, եղնիկներում, ասում է տատիկ, իրենից ինչ խաբար կա, ես լավ եմ, Աստված տա բոլորը ինչպես լինեն, ասի Նորո, իր տեղը լավ է, չի ջանը, ասում է գիտեն, բայց լավ կլինի հետո,
Ինչպիսին էր նորոն ձեր համար, որպես տատիկ, ինչ հիշողություններ, ինչ պատմություններ։ Իրա պահած երեխան։ Ես 40-ից պահել եմ այդ երեխան, ոչ է մենքը պահում։ Մամլա։ Շատ ժպիտով սղել այն է նկարը։ Հատու սովաշ չես, մամ կիսան բերեց ինչ-որ մի բան, Մարին բերեց ինչ-որ մի բան կերանորը, բա այդ բուտերբրոդով դու ինչ պիտի անես, չէ մամ լավա, դաժե պայսակով ինքը գնում էր պարտվելով, էլ գնում էր պարի, ինչ ասեմ, տենց էր, շատ էր սիրում, շատ պարը, շատ, չգիտեմ ինչ ասեմ, ոնց որ գիտեք ոնց, ինքը նենց, երեխեք ընդեղ խրովում էին, բան ինքը գալիս էր, հաշտեցում էր այդ աղջիկներին, տղաներին, ամոթա ձեզ ինչ եք անում, բան իրա անունը դրել էին օծ, որ բոլորին ոնց որ հանֆշացնում էր, էլ մի հատ էսի լավ չես սարել, էս մեկը սենց չես սարել, սաղին համ բան էր անում, հաշտեցնում էր, համ ոնց որ ասում էր, խիստ էր, խիստ, պահանջկոտ էր ինքը, այն փոքրերին էր, պահանջում էր, բարեկ, ուղիղ մեջքը, ուղիղ սենց, և դա գալիս է Էրիկ Քոչարյանից, իրոք ես հպարտանում եմ, որ տենց մեզ ղեկավար ունեք, մեր ղափանում տենց ղեկավար, չեմ ասում Նարինեն էլ ա լավ, Մելանյան էլ ա լավ, բայց որ մեր Էրիկն ա, իրոք մեր Էրիկ ուրիշ էր, չգիտեմ, Օպուսկ էր գալիս դաժը, ես ասում էի նորո ջան, ինչ պատրաստեմ քեզ, ինչ ես ուտելու, մամ, նազը տորթ աղփել գնում եմ, մամ, Արմինեն պիցայ աղփել գնում եմ, Արմինեն ալիկի կինն էր, ալիկներ ընդեղ նկարում էր, իրաց մի հատ, չգիտեմ, երեխա ունեն, անեն, չէր, Հելենը ես չգիտեմ, մի հատ նորոյի ձերքերում ամեծացել, պարելով սենց բարձացնում, պարում, վեսբուկում կարակ տեսնենք, տենց ինչ ասեմ, Հելենին, Արմինեին, Ալիկին, Նազելին, շատ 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 շնորակալություն իրենց, շատ։ Հայ, բոլորի մեջ կտեսնեք նորային։ Անպայման, անպայման։ Ինքը 20 տարի է ապրել, բայց կարծում եմ, այնքան լեյցուն է, որովհետև ես նոր ղափանչի հետ խոսում եմ, նորայրը կարողացել է 20 տարեկանութով, նաև ինչ որ ուղղակի տարիներ չի ապրել, ինքը ապրել։ Այո, ինքը ապրել է, ճիշտ է։ Մարդկա 100 տարի ապրում, բայց ոչ մի բան չի թողում, իրա թողած իմ այն իրա տարիներն են։ Ճիշտ է։ Իսկ նորայրը փաստորեն այնքան սեր, այնքան հիշողություն, այնքան իր գործունեություն այդ դասար տարիքում այնքան շատ ա եղել, որ այսօր ես չեմ ճանաչում ոչ մեկին այդ ղափանցիներից, բայց սենց գրելով ամեն մեկ այնքան բան ասում նորայրի մասին, որ ասում եմ այդ երեխան 20 տարեկան ինքը ուղղակի ապրել է։ Իրոք, դասարանի ծնողները, դասարանի, չգիտեմ, երեխաները, չգիտեմ, իրոք, Միշայի դասարանի ծնողները, սաղ սենց բոլորով մերտուն, մեր ոնց ասեմ, գալիս գնում, սաղ շոկի մեջ էին, ասում է, ինչ ասեմ, չգիտեմ, բաբշե ուրիշ ձևի երեխա է նորոն, ուրիշ, մեծի հետ մեծ, փոքրի հետ փոքր, շատ լավ չի ունես։